Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Իսրայելի և Հունգարիայի վարչապետների համագործակցությունը։ Իսրայելի վարչապետ Բենիամին Նեթանյահուն և Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը անցյալ շաբաթ Բուդապեշտում քննարկեցին երկու երկրների պաշտպանության ոլորտում համագործակցության խորացումը։ Նրանք բարձր գնահատեցին երկրների միջև կապերի ամրությունը, նշելով, որ Իսրայելի 150 ընկերություն աշխատում է Հունգարիայում, իսկ երկիրը ձեռք է բերել Իսրայելի պաշտպանական տեխնիկա։ Հանդիպման ընթացքում Օրբանը վերահաստատեց իր աջակցությունը Իսրայելին Գազայի հատվածում Համասի դեմ պայքարում։ Նա շեշտեց, որ Հունգարիայում Համասի դրոշները չեն մեծանա և դրանք ապագայում ևս չեն ծածանվի։ Օրբանը նաև հայտարարեց, որ Միջազգային քրեական դատարանը բառացիորեն այլևս չի կարող հանդիսանալ չեզոք դատական մարմին և որ Հունգարիան պատրաստվում է դուրս գալ Միջազգային քրեական դատարանից։ Հունգարիայի կառավարության որոշումը հնչեց մի քանի ժամ անց, երբ Նեթանյահուն ժամանել էր Բուդապեշտ։ Օրբանի խոսքերով՝ Հունգարիան սկսել է դուրս գալու գործընթացը և պատրաստվում է այս տարվա ընթացքում տեղեկացնել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին իր մտադրության մասին։ Նեթանյահուն շնորհակալություն հայտնեց Օրբանին, դրսևորելով սկզբունքային դիրքորոշում Միջազգային քրեական դատարանի հարցմանը, հայտնելով, որ սա մի յուրահատուկ և սերտ գործընկերություն է, որը պետք է ուժեղանա։